Կոտայքի մարզի ընդհանուր իրավասության դատարանը դերասան Վարդան Պետրոսյանին դատապարտեց 5 տարվա ազատազրկման եւ 2 տարի ժամկետով զրկեց նրան վարորդական իրավունքից։ Նա մեղավոր ճանաչվեց տրանսպորտային միջոցների շահագործման կանոնները խախտելու մեջ, որն ազգուշությամբ առաջացրել է 2 եւ ավելի մարդու մահ։ Դերասանը լուրը ընդունեց դատավճիռը։ Վարդան Պետրոսյանի նկատմամբ ընտրված կապանման միջոցը՝ կալանավորումը, թողնել ամփոփող միջ դատավճիռի օրինական ուժի մեջ մտնելը։ Պատժի կրման սկիզբ ամրագրեց 2013 թվականի նոյեմբերի 6-ը։ Վթարը տեղի էր ունեցել անցյալ տարվա հոկտեմբերի 20-ին Երևան-Եղվարդ ավտոճանապարհին։ Համոզված եմ, որ դատավորը վերցրել է դատախազի ճառը, որը նա գրավոր չհանձնեց դատարանին, ուղղակի անգլերեն ասեմ կոպի փաստ արել։ Վճիռը, սակայն, փաստաբան Նիկոլայ Բաղդասարյանը չի բողոքարկելու։ Մինչև դատավճիռի հրապարակումը ինքն արդեն ստացել է Վարդան Պետրոսյանի համաձայնությունը, որ ինչպիսին է լինել վճիռը, իրենք չէին բողոքարկելու։ Նիկոլայ Բաղդասարյանը հույս ունի, որ իր պաշտպանյալն ավելի շուտ ազատ կարձակվի։ Նկատի ունենալով, որ իրեն մեսագրում են ազգուշ հանցագործության, ազգուշ հանցագործություն կատարելու հոդված, ինքը որպես պատիժ նախատեսումա բաց տիպ։ Դա նշանակում է անձը օրինական ուժի մեջ տանալուց պես վարչակազմը պարտավոր է իր նկատմամբ որոշել բաց տիպ, այլ տիպ գոյություն չունի եւ ինքը ստեցյալ պատիժ ազատության մեջ է կրելու, միջև որ չլինի համաներում կամ 1/3-ով չազատեն իրեն։ Վարդան Պետրոսյանի ընկերները պատիժը շատ խիստ են համարում։ Իրենց տված վճիռը, իրենց կարդացած տարիները Վարդանին չէին հաստատում։ Ամենամեծ բերը Վարդանը, ինչպես ինքը ասաց, կրելու է իր հետ ամբողջ կյանքում։ Դա այդպես է, Վարդանին իմացողները գիտեն, որ դա այդպես է։ Եվ դա ամենամեծ ողբերգությունն է։ Ամենայն հավանականությամբ տուժող կողմը կբողոքարկի դատավճիռը։ Մեղադրող դատախազը պահանջել էր Վարդան Պետրոսյանին դատապարտել 6.5 տարվա ազատազրկման։